Seni kurtaran İm ելույթը Մաքսային միության Հայաստանին անդամակցելու գործընթացի վերաբերյալ է եւ կուտակային։ Խնդիրը Հանրապետության ինքնիշխանության մասին է, որի երաշխավորը հանդիսանում է Հանրապետության նախագահան, որը հա տարիներ առաջ ուներ այսպիսի ծրագիր, բաժանում էր։ Անցյալ տարի նախագահական ընտրություններում ինձնից առաջ ընկած առաջի երկու տեղի գրված ընկած թեկնածուները Եվրո ինտեգրվում էին։ Հետո պարզվեց, որ դրանցից մեկը այնուամենայնիվ սեպտեմբերի 3-ին որոշել է գնալ Մաքսային միություն։ Ես զգուշ եմ արտահայտվել դրանց վերաբերյալ, իբրև տնտեսագետ, քաշ գիտակցելով Մաքսային միության հետևանքները, միևնույն ժամանակ ինձ հաշիվ տալով և ռազմաքաղաքական համագործակցությունը Ռուսաստանի հետ, և ինչու՞ չէ նաև Ղարաբաղի հիմնախնդիրը։ Այնուամենայնիվ ես կարծում եմ, որ այդպիսի միության մեջ մտնելը, որը կապված է ինքնիշխանության զիջման հետ, կարող է լինել միմյան հանրաքվեի արդյունք։ Ինքնիշխանության երաշխավորը Հանրապետության նախագահն է։ Նա չի կարող ըմբոստանալ այդ ինքնիշխանության դեմ։ Ինչից եք վախում։ Ես ձեզ ասեմ, որովհետև մենք սիրում ենք գնալ Մոսկվա և ասել, այ ես եմ, Հայաստանը որոշում եմ, բերում եմ ես տեղ, այդպես չի։ Եթե նույնիսկ 95% ժողովրդի քվեարկի Մաքսային միության կողմը, թող ինքը քվարկի, թող ինքը որոշի, որ գնում է Մաքսային միության։ Որպեսզի մենք այն պատկերները չտեսնենք, ինչպես հիմա հաճախ տեսնում ենք հերթացուցով։ Եվ որ Հայաստանի իշխանավորները պարզում են փաստորեն հաճոյանալ ռուսներին։ Երկրորդ հարցը, նմանատիպ հարցը, միևնույն ժամանակ փորձելով արևմուտքի ինչ-որ ձևի սիրաշահելով, անում ենք ասենք կուտակային ռեֆորմ։ Մենք այստեղ հայտարարել ենք 45 տարով փող չկա, կա բերեք տենակ։ Մեզ մի պատասխանեք, որ բացերանում է կուտակային չանենք, մենք այդ հարցը չենք ասել։ Մեր հետ մի քննարկեք մի հարց, որ մենք չենք ասում։ Մենք ասում ենք պրոֆեսիոնալ կոնկրետ հարց։ Հիմա անում են ժողով, նստացնում է Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանին իրանց կողը, նա էլ ասում է լավ ռեֆորմ է, լավ ռեֆորմ է, գնացեք Սպիտակ տան դեմը կանգնեք, թող Օբաման Ամերիկայում անի։ Այդ ռեֆորմով հնարավոր չի ավելի երկար փող գրել, քան թե 10 տարվա ամերիկան արժեթիղն է։ Ինչ է լնելու։ Բոլոր դեպքերում այդ կուտակային կառավարիչները աշխարհի ֆինանսների հիմքում ամերիկյան 10-ամյա բանի գանձարանի արժեթիղներ են։ Գնալու են Միացյալ Նահանգներ։ Հիմա ռուսներին գրում ենք, ասում ենք էսի ձեզ, ամերիկային ասում ենք էսի ձեզ, ու մենք էլ մնանք ստեղ հակառավարենք։ Ոչ, սրանք կարևոր հարցեր են։ Դրեք հանրաքվեի թող ժողովուրդը որոշի։ Փառք Աստծո իրավունք ունենք այս բան ասելու, որովհետև ժամանակին միանշանք չենք ասել, դա է ճիշտը։ Ժամանակին ունեցել ենք և ունենք մեր ինքնուրույն կարծիքը։ Շնորհակալություն։